Ահա, հասանք Գորիս։ Հազար բարի։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շնորհակալություն։ Դուք լավ եք։ Դուք լավն եք։ Բարև։ Քել հավ, քեֆ հալ։ Ինչ տրամադրության եք, բարև ձեզ։ Ճուտո ջան, բարև։ Լավ ես։ Ասեմ որ քաշում ես ականջները բարձրանում։ Էս քեզ։ Այս քեզ։ Շատ մերսի։ Հա, ասեք, ինչ եք մտածում։ Լրիվ նորմալ է։ Լրիվ չի կարա նորմալ լինի։ Լինի խաղաղություն, ամենակարևորը։ Խաղաղությունը կարևոր է։ Կարևորը խաղաղություն։ Իսկ այսօր կա խաղաղություն։ Մի հայություն եք մնացել։ Այսօր կա խաղաղություն։ Այսօր կա խաղաղություն։ Զգում եք։ Ողջ աշխարհը կռվում է, ինչ պետք է լինի խաղաղություն։ Իսկ մեր մոտ։ Մեր մոտ էլ էլի կպնելու։ Չի կպնելու։ Դե թույլ ենք մենք, մենք հզոր չենք, միասնական չենք, ուրիշ ոչ մի։ Ո՞ն ինչ պետք է անենք, որ միասնական լինենք։ Պետք է բոլորս մի շուրջը խոսենք։ Այդ գիտեք ինչն է, մեր պետության շուրջը պետք է խոսենք։ Ինչ վերաբերում է հզորությանը, առաջիկայում մենք այսօր էլ մեր բանակի զինված ուժերի բարեփոխման ուղղությամբ շատ մեծ քայլեր ենք անում։ Նախ արձանագրեմ առաջինը, որ մենք ունենք խաղաղություն։ Մենք ունենք խաղաղություն, ակնհայտ է։ Որովհետև եթե այսօր մենք խաղաղություն չունենայինք, դժվար կլիներ պատկերացրել, որ երկրի վարչապետը ավտոբուսը նստած երկրով բանակը պետք է հզորացնենք։ Մեր բանակն է հզորացնում ենք, բայց պետք է նաև արձանագրենք, մեզ ինչի համար է պետք բանակը։ Մեզ պետք է բանակը մեր երկրի տարածքային մեր երկրի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, քաղաքական անկախությունը պահպանելու համար։ Մենք ունենք խաղաղություն, բայց մենք պետքա նաև ժողովուրդը պետքա տեր կանգնի այդ խաղաղությանը, տեր կանգնի։ Որովհետև եթե խաղաղության տիրություն չարվեց, շատ արագ բան կլինի, քարուքանդ կլինի այդ խաղաղությունը և կդառնա լրիվ ուրիշ բան։ Մեր աչքի առաջ տեսնում ենք, որ տասնամյակներով կայուն խաղաղ երկրները ընդամենը օրերի ընթացքում հայտնվում են ինչ կարգավիճակում։ Դրա համար մեր խնդրանքը ինչ ա ձեզ, որ հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամաս ու խաղաղությանը տեր կանգնեք։ Գնաք ձեր խաղաղությանը տեր կանգնենք, որովհետև խաղաղությունը ձերն ա, մերը չի։ Այսինքն մերն ա նաև որպես քաղաքացի, որպես Հայաստան։ Մեր խնդրանքն է նա, որ գնաք և տեր կանգնեք խաղաղությանը։ Հաջորդը քանի տարեկան եք։ Ես 70 եմ դառնում։ Ահա, առողջության ապահովագրության շահառու եք։ Աստված առողջություն տա, բայց եթե հանկարծ խնդիրը լինի, նաև մի հսկայական մասով կառավարությունը, պետական բյուջեն ձեր փոխարեն կվճարի, որ դուք ստանաք ձեր առողջապահական ծառայությունները։ Հաջորդը, ապրիլի 1-ից թոշակը ավելանում ա, Կոպեկներ։ 10,000 դրամ կոպեկ ա։ Ես ներողություն, շատ ներողություն։ Եթե թոշակը բարձրանում ա, ցածր ա թող բարձրանա, 200,000 թոշակ ստացողին թող չբարձրանա։ Ինչքան ա ձեր թոշակը։ 42,000։ 42,000 կդառնա 52,000։ Ապրես։ 52,000 մի 200,000 ստացողին ինչ կդառնա։ Ինչքան կդառնա։ 200,000 շատ քիչ ստացող թոշակ կա, շատ քիչ մարդ։ Մի քանի հոգի են, մի քանի հոգի են։ Միլիոնով թոշակ են ստանում հիմա, ասում Մի քանի հոգի են։ Եղբայր, տենց մի քանի հոգի են, շատ չեն։ Մի քանի հոգի, մի քանի հարյուր հոգի։ Երկրորդը, որ առևտուր են, սուպերմարկետ։ Տղաների մոտ միշտ էլ այդ նույնն է խոսացել։ Հա, ոչ մի խնդիր։ Ցածրը թող բարձրանա։ Դե նա բարձրանում է, ամենաշատը ցածրն է, բա։ Երկրորդը, երբ որ անկանխիկ առևտուր մի րոպե, մի րոպե, երբ որ անկանխիկ առևտուր անեք, անկանխիկ առևտրի դեպքում եւս 10,000 դրամ եւս կբարձրանա։ Այսինքն 42,000 ա, կստացվի, որ 62,000։ Իսկ ներողություն, որ կանխիկ առևտուր անեք, այդ փողը որտեղից պետք է լինի, որ մի ուրախության գնում եք, գոնե 2 կոպեկ այդ ուրախությանը փող տաք։ Նրան էլ պետք է այդ բանից։ Նվեր առեք։ Ինչ պարտա։ Այդ փողը։ Մի րոպե, այդ փողը, մի րոպե, եղբայր։ Եթե կանխիկ, պետք է կանխիկ ասնեիր, փողը տայիր, այդ անկանխիկ նվերը, առ նվերը տու, քո տոկոսն էլ։ Ինչքան եք ստացել ամենաշատը։ 11,600 ինչ։ Չէ, չէ, 11,600 դրամ բան է, հետ ա եկե։ Բա տենում եք, ես մենք հələ 10 ենք ասում։ Դե վատ ա։ Է եղել, վատ չի, շատ լավ։ 2%-ն էլ հետո վատ ա։ 20։ Դե աշխատում ենք, աշխատում ենք կամաց, կամաց, որովհետև ձեր թոշակը ինչքան ա եղել ապրիլի 1-ից առաջ։ 65 ա եղել։ 65 ա եղել։ Հիմա եղավ կստացվի, որ 86, հələ այսինքն 85 պլյուս կստանաք։ Դա արդեն էական տարբերություն է։ Առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ կենսաթոշակը ելնում է սպառողական զամբյուղից ավելի շատ։ Սպառողական, հա, սպառողական զամբյուղից ավելի շատ։ Այնպես որ շատ մենք ենք շնորհակալ։ Շատ կարևոր է, որ մենք պոզիտիվ տրամադրենք, որովհետև ես կարծում եմ, որ մենք ընդհանրապես պետք է փոխենք նաև մեր այդ ընկալումը, որ տենաց լավ ա լինելու, լավ ա լինելու, լավ կլինի, լավ կլինի, այսօր արդեն լավ ա։ Այսօր արդեն լավ ա։ Այլ բան, որ մենք այսօրվա լավը պետքա դարձնենք վաղը մի քիչ ավելի լավ, մի քիչ ավելի լավ, մի քիչ մենք չպետք է ասենք, ա տենաց լավ ա լինելու, այսօր լավ ա։ Հիմի ես ձեզ ասեմ ինչով ա լավ։ Դուք քաղաքացի, ես Հայաստանի վարչապետ։ Եկել ենք Գորիսի կենտրոնում, կենտրոնում, չէ, վերջը, կենտրոնը։ Կանգնած իրար հետ խոսում ենք, իրար հետ խոսում ենք, բարև ենք տալիս, ասում ենք ոնց եք, ինչ եք, ինչ կա, հարցեր կան, կան։ Աշխարհում որևէ երկիր չկա, որտեղ հարց չկա։ Սկսած սոցիալական, տնտեսական, անվտանգային, անվտանգային։ Այսօր չկա, այդ որ մեզ ասում եք բանա, այսօր որ ասում եք մենք հզոր չենք, չէ՞։ Հայաստան, չէ, չէ, մի րոպե, Հայաստան ինչքան էլ հզոր լինի, հզորության լիմիտ ունի։ Այսօր աշխարհում 4, 5, 6, քարը տրակի 7 երկիր կա, որը կարա ասի ես հզոր եմ։ Ասած բոլոր երկրները, որովհետև ուժի էներգիան այսօր կենտրոնացած է, լավ մաքսիմում 10, ուժի 90%-ը կենտրոնացած է 10% երկրներում, լավ, հա, 20% թող լինի։ Ուժի 90%-ը կենտրոնացած է 20% երկրներում։ Եվ սա փաստ է, սա իրողություն է։ Հիմա ի՞նչ է պետք անել այս իրադրության մեջ։ Պետք է հարմարվել իրադրությանը։ Պետք է հարմարվել իրադրությանը։ Մենք, հա? Չէ, մենք հարմարվել, հարմարվել, ոչ թե նկատի ունեմ հանձնվել, այլ հարմարվել, երբ որ եթե նավի հետ համեմատենք, հա, նավը երբ է հաջող, երբ որ քամուն հարմարվում է։ Քամուն հարմարվում է, առագաստը, քամին փչում է, առագաստը տանում է առաջ։ Մենք պետք է հարմարվենք։ Եվ մենք իսկ հարմարվելու համար խելք է պետք, որովհետև այդ քամու ուղղությունը պետք է կարենաս ի վիճակի լինես հաշվարկես, առագաստի ամրությունը պետք է ի վիճակի լինես հաշվարկես, որովհետև կարող է առագաստը դեմ անես քանում պոկի տանի։ Սա շատ բարդ աշխատանք է։ Այսինքն մենք մեր մտածողության մեջ նոր շերտեր պետք է բացենք։ Մենք էլի, որ էս անընդհատ Մեսրոպ Մաշտոցի առաջին առակացը որ բան եմ անում, անընդհատ արտասանում եմ, ինչ է ասում, պարզամիտներին խորագիտություն, պարզամիտներին խորագիտություն, մեզ խորագիտություն է պետք։ Էտենա ինչ որ մեզ անընդհատ պակասել է ու պակասում է։ Խորագիտություն, որովհետև մենք երևույթների մակերեսը տեսնում ենք, մի քիչ խորքը չենք տեսնում։ Մեզ խորագիտություն է պետք։ Եվ այսօրվա մեր իրականությունը մենք մեր նախկինից ինչով ենք տարբերվում, մենք մեր նախկինից, որ մենք այսօր խորագետ ենք։ Փորձում ենք խորագետ լինել, փորձում ենք ավելի խորագետ դառնալ, եւ այս խորագիտությունն է, որ մեզ թույլ է տալիս ասել, այսօր լավ է, այսօր լավ է, որովհետեւ եթե այսօր տենում եք աշխարհում ինչ է կատարվում, եթե այսօր մենք այս խորագիտությամբ այս կետին հասած չլինեինք, այ այսօր էս էր այն կետը, երբ որ մենք ոտի տակ էինք ընկնելու։ Մենք ոտի տակ չենք ընկնում, մենք հանգիստ, հարգալից բոլորի նկատմամբ բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն վարելով մեզ թույլ է տալիս, որ երկրի վարչապետը գա փողոցում պատահական առաջին պատեսան կանգնած ենք, ասենք բարև ենք։ Շնորհակալ ենք։ Մենք ենք շնորհակալ, մենք ենք շնորհակալ։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Պետք է առողջ եղեք։ Բարև ձեզ։ Լավ մնացեք։ Բարև ձեզ, պարոն համայնքի ղեկավար։ Լավ, դուք ոնց եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շնորհակալություն, լավ։ Ասում են 10,000 բարձրացրել, ասում են այդ երբ պիտի բարձրանա, ագին կա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ կա, չկա, ո՞նց եք։ Լավ են գործերը։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ինչ հարցեր ունեք մեզ, ասեք հələ։ Մեզ շատ հարցեր ունենք։ Ահա, մեկը, շատը չէ էլի, մեկը, մեկը, մի հարց Մի տվեք։ հարց կտամ, Ահա։ ասեմ եք։ Ձեր քայլերը մի քիչ արագացրեք։ Ինչ ուղղությամբ։ Բոլոր ուղղություններով։ Էն վատերի մեջտեղից հանեք։ Մենք Սյունիք- Ոչ մասնակցեն ընտրություններին։ Սյունիքից մենք տեղ չենք գնալու, Ահա։ բայց մեր Սյունիքում պետք է։ Արայք Հարությունյան, այնքան շատ գոհ եմ, որ Նիկոլ Փաշինյանի մոտ տենց շատ պինդ եք կանգնած, էլի շատ գոհ եմ։ Արագացնել, գիտեք, շրջապատում գիտեք, վատ կա, խնդրում եմ լսեք, դրանց։ լսեք, տեսեք, արագացնելու հետ կապված ես մի եզրակացության եմ եկել, այդ եզրակացությունն է հետևյալն է։ Ինչքան էլ արագ շարժվենք, ժամանակից արագ չենք կարա շարժվենք։ Կարող է երբեմն ճիշտ է ոչ թե փորձել ժամանակին վազանցել, որովհետև ժամանակին վազանցելը շատ դժվար է։ Անհնար է ժամանակին վազանցել։ Պետք է ուղղակի ժամանակի հետ համընթաց նոր մյուս քաղաքացիների հետ ենք խոսում, ժամանակին համընթաց, ժամանակը հասկանալով, ժամանակը գիտակցելով, ժամանակը ըմբռնելով, փորձենք առաջ շարժվել, ինչը անում ենք։ Մեկ էլ պարոն Փաշինյան, ես ուղղակի խնդրում եմ սահմանամերձ շրջաններում, կոնկրետ բանը Խոզնավարում, դեղ դպրոցները ոնց որ թե ուզում են փակել միասին։ Դպրոցը, տեսեք, Ես գիտեմ, որ Խնածախում ինչ որ Չէ, կենտրոնացում տեսեք, եք, բայց տեսեք, դպրոցը, ոչ մի դպրոց չի փակվում։ Ձեր ասած բոլոր Միացնում եք, բայց Չէ, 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 մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Բոլոր գյուղերի համար կառուցվում է նոր դպրոց։ Հիմա մեր հարազատ հայրենակիցները ասում են, որ երեխեքը ոնց 3 կիլոմետր, 4 կիլոմետր են կողմ, ոնց գնան դպրոց։ Ես վերադարձա այս խոսակցություններից հետո, կարծեմ ներքին խնձորեսկում էր, կարծեմ, այդ խոսակցությունը։ Վերադարձա եւ հանձնարարեցի, որ չափեն, թե մեր հայրենիքի տնից մինչեւ մեր երեխեքի դպրոցը, որտեղ իմ 4 երեխեքը գնացել են, քանի կիլոմետր է։ Ավելի հեռու քան ստեղը։ 6 կիլոմետր գնացել են երեխեքս։ Ես կամավոր իմ երեխեքին ամեն օր 6 կիլոմետր տարել եմ դպրոց իմ հաշվին եւ վերադարձրել եմ։ Ես ինչի համար եմ դա արել։ Ես մտածել եմ, որ երեխեքի համար լավ է, ավելի լավ է գնալ այդ ինչ դպրոցում սովորել։ Այսինքն ես դա արել եմ լավ կրթության հետևից։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Ասում ենք ամենայն հարգանքով, բայց դպրոցը ոչ հաշվապահի համար է, ոչ տնօրենի համար է, ոչ ուսուցչի համար է, առաջին հերթին դպրոցը աշակերտի համար է։ Եվ մենք պետք է անենք հետևյալը՝ երաշխավորենք, որ երեխան ստանա նորմալ կրթություն։ Նորմալ կրթության մեջ մտնում է նաև միջավայրը, որ չի կարա 4 հոգանոց դպրոցը լինի, 10 հոգանոց, 20 հոգանոց դպրոցը լինի, որովհետև երեխեն դպրոցում պետք է մեծ թվով մարդկանց հետ հարաբերվելու ընդունակություն ձեռք բերվի։ Հաջորդը, երեխան պետք է ունենա խաղահրապարակ նորմալ, մարզադահլիճ, լաբորատորիաներ, հանդիսությունների դահլիճ, բեմ ստեղծագործելու եւ բարձր որակավորում ունեցող ուսուցիչներ, որովհետեւ երեխայի հետագա կյանքի կենսագրության հարցը, հարուստ կամ աղքատ լինելու հարցը լուծվում է այդտեղ։ Ձեր ասած դպրոցներում սովորած երեխաների մեծ մասը աղքատ են մնալու իրանց ամբողջ կյանքի ընթացքում։ Ձեր լրիվ գաղափարների հետ Էս էսամ համահունչ եմ, ուղղակի չեմ ուզում սահմանները դատարկվեն։ Սահմանը ինչի պետք է Կոնկրետ Խոզնավարից ընտանիք գիտեմ, որ երեխաներին սովորելու համար եկել են տեղափոխվել են Գորիս Վարձով։ Ահա, բա այդ եմ ասում։ Բա մենք հիմա, բա այդ հարցին պատասխանեցիք։ Բա մենք հիմա բացում ենք իրանց համար դպրոց, որ չտեղափոխվեն, Գորիս գալու անհրաժեշտություն չունի։ Հիմա շարունակությունը ասեմ։ Մի րոպե, մի րոպե, բա ինչի համար դուք ասացիք, չէ՞ որ կրթության համար տեղափոխվել է գյուղից։ Մենք հիմա ինչ ենք անում։ Հարմար վայրում մի քանի գյուղերի համար նախատեսված կրթահամալիր ենք ստեղծում։ Այդ հարմար կրթահամալիրից գյուղ տանող ճանապարհը նորոգում ենք, ավտոմեքենա ենք ձեռք բերում, որ ավտոմեքենան գնա երեխեքին գյուղերից հավաքի բերի դպրոց, երեկոյան տանի իրանց տուն։ Եվ սա է այն պայմանը, որ ծնողին չի մղելու, որ նրանք գյուղը լքեն։ Եվ հիմա ծնողները առաջարկություն ունեն, քննարկում ենք, ասում են կարող է, իսկ կարող է դեպքը լինի, որ այդ գումարը, որ ծախսելու եք երեխեքի գնալ գալու վրա, ծնողներին տաք, ծնողները իրանք կարող է գործ են գնում եւ այլը, տանեն դպրոց հասնեն, էդ էլ ենք քննարկում։ Հիմա ձեր ցույց տված օրինակը, հենց տեսեք, չէ, դուք օրինակ բերեցիք, ցույց տվեց, որ մեր էս արածը ոչ թե գյուղերը դատարկելու համար, այլ ընդհակառակը գյուղերը լցնելու համար է։ Ճիշտ եք ասում, ուղղակի չեմ ուզում համախմբվել կոնկրետ Խնածախ գյուղում բնակիչները շատանան Խոզնավարի կամ Կոռնիձորի հաշվին։ Չեն, ոչ մեկի հաշվին չլքեն իրանց։ Հարգելիս, տեսեք, իրանց տունը մարդը ինչի համար է լքում, որովհետեւ չէ, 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 մի րոպե, մի րոպե։ Մարդը իր տունը լքում է, դուք ասացիք, որ երեխեն նորմալ կրթություն ստանա։ Մենք մարդուն ասում ենք, ձեր տանը ապրեք, հարգելիս, մենք ձեր երեխու նորմալ կրթությունը կապահովենք, տնից գնալու անհրաժեշտություն չկա։ Հլա ընդհակառակը, եթե բոլոր գյուղերում էլ 16 միլիոնների ծրագիր են։ Հա, էլ չեմ, այդ դպրոցը, այդ գյուղերում էլ 16 միլիոնի ծրագրով բացում ենք, որ մարդիկ ընդհակառակը նոր տներ կառուցեն, երեխա ունենան, որ հələ նույնն էլ մանկապարտեզ է։ Այն օրը բանում Մարալիկում ասում է, ոնց կլինի, այդ ասում է 3 կիլոմետր հեռու է մանկապարտեզը բանից, իմ տնից։ Ես էլի հետո ֆայմեցի։ Ես իմ երեխեքին մանկապարտեզ եմ ուղարկել էլի իմ տնից 6 կիլոմետր հեռավորության վրա, 6 կիլոմետր հեռավորության վրա։ Մենք չենք կարա ամբողջ հանրապետությունում մանկապարտեզները նենց կառուցենք, որ բոլորից 100 մետրի վրա լինի, չի, դա հնարավոր չի ուղղակի։ Մեկից պետքա, հա, մեկից կլինի 100 մետր, մեկից 200, մյուսին 500, երրորդինը 1 կիլոմետր, չորրորդինը 2 կիլոմետր, հինգերորդինը 3 կիլոմետր, կլինի նույնիսկ 5 կիլոմետր, բայց դա քաղաքային նորմալ Խոզնավարի ճանապարհը, պարոն վարչապետ, անցած տարի ենք սարքել, Խնածախին էս տարի ենք սարքել։ Ճանապարհներն է սարքում։ Այնց որ ոչ մի լավ է, ոչ մի դպրոց չի փակվում։ Մենք փակում ենք, հազար ներողություն, ավիրված դպրոցներ, ավիրված դպրոցներ, որոնք ավիրված են եւ որտեղ աշակերտ չկա։ Երեխեքին, ես միշտ այդ օրինակն եմ բերում, երեխուն 10 քանի տարի պահում ենք, 10 տարի պահում ենք 7 հոգանոց դպրոցում, հետո իրան բաց ենք թողում, կներեք այդ բաց թողել արտահայտության համար, հա, բայց ազատ ենք, տանում ենք 7 միլիարդանոց աշխարհ, ասում ենք դե շփվի։ Կներեք, հազար ներողություն, տանում ենք 1000 հոգանոց զորամաս, ասում ենք դե ստեղ ծառայի։ Հետո ասում ենք, բա այս երեխեքը խի չդիմացան։ Այս երեխեքը, հազար ներողություն, ինչի ինքնասպանություն գործեին, որովհետև դպրոցը ամենակարևորը այն չի, որ ինքը իմանա Իսպանիայի մայրաքաղաքը, որն այդ էլ է կարևոր, բայց կարևոր է իմանա շփվել տարբեր բնավորությունների, տարբեր իրավիճակների, տարբեր մարդկանց, տարբեր պետք է տնից դուրս գա երեխեն։ Հասկանում եք, երեխու հասունացման ամենակարևոր պրոցեսը տնից դուրս գալն է։ Տնից դուրս գալը։ Մենք ուզում ենք, այո, որ տնից դուրս գա, գնա դպրոց, տնից կտրված լինի, որ ժամանակ պապայից, մամայից կտրված լինի, իրիկունը կգա տուն, պապայի, մամայի կարոտը կառնի։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ։ Ես չեմ տվել։ Խոսքի ազատությունը դուք եք նվաճել, ես չեմ տվել։ Բարև ձեզ։ Սպասեք, ձեզ էլ բանից տան երեխեք։ Էս քեզ, այ, այ, այ։ Էս էլ քեզ։ Մերսի շատ մի հատ։ Մերսի շատ։ Մի րոպե, հալո։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ինչ տրամադրության եք։ Ինչ հարց ունեք մեզ։ Դե կարևորը որ երկիրը խաղաղ լինի, ամեն ինչը։ Ես ձեզ մի բան ասեմ, իմ փորձը ցույց է տալիս, այսքան ժամանակ որ մարդկանց ասում եմ ինչ կա, ինչ մարդկանց 60, 70, 80% առաջ խաղաղությունն է ասում։ Դե հա, կարևորը խաղաղությունն է, մնաց։ Իսկ այսօրվա մեր խաղաղության մասին դուք ինչ կարծիքի եք։ Դե մտածում եմ, որ ինձ թվում է լավ կլինի։ Իսկ այսօր ինչով լավ չի այդ առումով։ Ճիշտ է, ունենք հարցեր, որ պետք է լուծենք, բայց խաղաղությունով պետք է լուծվի այդ հարցերը։ Խաղաղությունով, որ եթե չխաղաղությունով, այդ հարցերը ոչ միայն չի լուծվելու, այլև ընդհակառակը խորանալու է։ Խորանալու է։ Եվ այսօր որ կան, որ ասում են, չէ, հա մենք էլ դեմ չենք խաղաղությանը, բայց ուրիշ խաղաղություն է, Այս խաղաղությունից նահանջելը, այս խաղաղությունից բան անելը, շեղվելը, այդ նշանակում է բոլորովին ուրիշ բան, բոլորովին ուրիշ բան։ Այդ նշանակում է պատերազմ հանուն ավելի լավ խաղաղության։ Այդ նշանակում է պատերազմ հանուն ավելի լավ խաղաղության։ Տեն չեն ասում, տեն չեն ասելու, բայց փաստացի ստացվում է պատերազմ ավելի, ասում են մենք ավելի լավ խաղաղություն ենք ուզում, ո՞նց։ Կամ ավելի լավ խաղաղությունը ի՞նչ է։ Ի՞նչ է ավելի լավ խաղաղությունը։ Պետք է բացատրվի ինչ է ավելի լավ խաղաղությունը։ Ըստ էության այդ մարդկանց խոսույթը վերլուծելով ես ակնհայտ գալիս եմ հետևյալ եզրակացության։ Մարդիկ ուզում են պատերազմ հանուն ավելի լավ խաղաղության։ Դա աբսուրդ է։ Դա աբսուրդ է։ Լինի, որ ամեն ինչ բարեհաջող լինի։ Լավ եղեք։ Հա, շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ուզում են անկախ լրագրողների վերջ տաք, էլի մեր նեբերները։ Չէ, բա խոսքի ազատությունը։ Հա, բա դե Բա խոսքի ազատ։ Հա, երեխեք ջան։ Հոպ։ Դուր։ Ես քեզ։ Ես էլ սպասի քո գլխարկին դնեմ ավելի լավ է։ Ես էլ քեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ես քեզ։ Լավ ես։ Ինչ անում։ Էս Համլետ, էս կարակ վերցնել, պապա։ Հա։ Շատ լավ եղբայր։ Քարտեզը դուր։ Որտեղ կպցնեմ։ Գլխարկին, գլխարկին ավելի լավ։ Ոայ, չէ, չստացվեց գլխարկից, սպասի։ Լավ, վերցրու դու կկպցնես, որտեղ հարմարն է։ Էս էլ քեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև։ Ինչ հարց ունեք մեզ։ Նորմալ է։ Հա, այդ նորմալ արձանագրում է, իսկ հարցը որն է, որին մենք պետք է պա։ Հարց չունենք։ Դե տեն չի լինում, մի հարց պիտի տաս, չէ։ Մտածի մի։ Ինչ էր ասում։ Բան չկա, ասում։ Աս, աս։ Պինդենք, պինդել կմնանք հետը։ Ինչ։ Մասերիկ։ Մենք ձիգ։ Բարի գալուստ։ Հազար բարի։ Շատ լավ։ Ես մշակույթի աշխատող եմ։ Ուրախ եմ շատ։ Արվեստի թատրոնի հիմնադիր ռեժիսորներից մեկը։ Ուրախ։ Շատ արվեստի վաստակավոր գործիչ։ Այս տանը միասին 3 տարի ապրել ենք Եդվարդ Մանարյանի հետ միասին։ Ուրախ եմ։ Ծառայողական բնակարանում։ Դա այդպես, մեզ հուզող հարցը նա է, որ մշակույթը մեզ մոտ մի քիչ, մի քիչ, իմ կարծիքով, մի քիչ ոչ թե անտեսված է, այլ պարզապես կողքին է։ Ես ստանում եմ 95,000 դրամ։ Դուք որպես ինչ եք աշխատում։ Որպես եւ բեմադրող ռեժիսոր, եւ որպես դերասան, ամեն ինչ։ Հիմա գիտեք, մենք այդ հարցը լուծելու մի բանաձև ենք որդեգրել, որը կարծում եմ, որ ճիշտ բանաձև է։ Ընդհանրապես արվեստը, մեր ընկալումն է նա, որ արվեստը մարդկանց համար է, որովհետև չի կարող օրինակ լինի բեմ, որ լինի մենակ բեմ, եւ պատկերացրեք տենց բեմ, որտեղ չկա դահլիճ եւ նստելու տեղ չկա։ Չկա տենց բեմ։ Այսինքն, հետևաբար հակառակ դեպքում, եթե որովհետև կան, ասում են, չէ, արվեստը արվեստի համար չէ, այլ արվեստը մարդկանց համար չէ, այլ արվեստը արվեստի համար։ Ասում եմ, շատ լավ, ուրեմն եկեք կառուցենք բեմեր, որից բեմից մի մետր են կողմ պատը լինի եւ սենց պատերով ոչ մի նստելու տեղ չլինի։ Կարա տենց բեմը լինի, չի կարա տենց բեմը լինի։ Հետևաբար արվեստը մարդկանց համար։ Եւ մենք այսպիսի մի բանաձև ենք որդեգրել։ Մենք ասում ենք, մշակութային կազմակերպությունները ինչքան իրանք տոմս են վաճառում, պետության ֆինանսավորումը կապվում է այս բանաձևի հետ։ Մենք տեսնում ենք, որ մշակութային կազմակերպությունը ապրում է մարդկանց հետ, ծառայում է մարդկանց եւ մարդկանց կապում է արվեստին։ Եւ մենք Երևանում 1, 2, 3 մի քանի թատրոնների օրինակով այդ բանաձևը դրել ենք, առաջիկայում ձեր մոտ էլ կդնենք եւ ձեր աշխատանքի միջոցով դուք ինքներդ ձեր ֆինանսավորումը կկարողանաք ավելացնել։ Էլ չեմ ասում, որ այո, աբոնեմենտային ծրագիր ունենք, որ դպրոցականներին ֆինանսավորում ենք, որ գան թատրոն։ Աշխատավարձը, այսօր ես ձեզ ասեմ, իմ ունեցած տեղեկություններով այսօր Երևանում կան թատրոններ, որոնց լավ, դուք ո՞նց եք։ Լավ ես, լավ ինես, է, ժողովուրդի լավ լավ բաներ ասի ուրախացրու։ Հա։ Լավ մնա, լավ մնա, դու լավ մարդ ես, լավ մնա։ Շնորհակալ եմ շատ։ Հա, հա։ Քվեարկելու եք մեր օգտին հունիս։ Հա, բա ո՞նց, բա ո՞նց։ Հաստատ։ Բա ո՞նց, բա ո՞նց։ Իսկ էլ ով կա շրջապատում հարևան։ Բոլորն էլ քեզ։ Շնորհակալ եմ շատ։ Երևանում իմ ունեցած տեղեկություններով կարանք ճշտենք, եթե դուք սխալ տեղյակ եք, օրինակ Երևանում թատրոնների տնօրեններ կան, որ 1, 1.5, 2 միլիոն դրամ աշխատավարձ են ստանում այս նոր համակարգի բերում։ Միջինացված 600-ից 800 հազար, մենք 3-ից 5% ամեն Այսինքն, բան ենք տալիս, պրեմիա։ Խնդիրը հետևյալն է, բեմադրում եք, Գորիսի ժողովրդին հետաքրքրություն եք առաջացնում, գալիս են։ Մենք ինչքան գալիս ենք, մենք ժողովրդի հետևից ֆինանսավորումը Պիտի ամբողջ թատրոնը տնօրենների համար է առանձին ծրագիր։ Չէ, այդ եմ ասում, բա որովհետև տնօրենի աշխատած արդեն ինձ իկատրա, որ սեփական եկամուտները աճել են, ուրիշ տարբերակ Ձերը չկա։ համայնքային թատրոն, հա։ Եվ 90-ը կդառնա 180, 180-ը կդառնա 360 եւ ամբողջը կախված կլինի ձեր աշխատանքից։ Պայմանավորվենք։ Արվեստը Իսկ որ մի րոպե, իսկ այդ ձգության թեման եմ ուզում հասկանամ, դա ինչ թեմա է։ Ինչ, ավելի ինչ։ Խաբար ես գալիս, դա միջև ես խաբար, ինչ եմ պատմել դե։ Լավ լինի։ Դե ժողովրդավարության սահմանների մասին էր գնում խոսքը։ Ժողովրդավարության չափ, մինչև ինչքան սահման, ոնց փիլիսոփայական Դե, բայց խոսակցություն էր, չէ, որը աշխարհում կա այդ խոսակցությունը։ Չէ, բայց եկեք արձանագրենք, նայեմ, որ այնպես չի, որ հիմա Հայաստանում համատարած կոնսենսուս է, որ Հայաստանում տենց շատերը բանի մեջ են մեղադրում մեզ։ Շատերը 37-ին են ասում։ Հա, նույնիսկ ես օրինակ ասենք այդ բանը մի քիչ լավ չեմ հասկանում, որովհետև մենք պետք է խոսենք ինստիտուցիոնալ բանի մասին։ Այն ընկալումը, որ սենց ասենք բաները, ղեկավարը պետք է ասեն ժանիքները տնգած, մռութը կիտած, սենց արած, բան հիմա օրինակ վատ է, եկել եմ, կանգնել եմ, ստեղ խոսում եմ, շփվում եմ ձեզ հետ։ Վատ է։ Այդ ձեր ասած բանի ստիլի ղեկավարը երբեք չի գա կանգնի։ Կամ էլ եթե գա էլ ինչ որ բեմադրված բաներով եւ այլն եւ այլն։ Իսկ ագրեսիվ խոսույթի մասին է ստեղ խոսքը ընդդիմադիրների կողմից, ես այդքան այդպես հասկացա, դա ավելի շատ սահմանափակ է։ Ես ասում եմ իմ կարծիքով, իմ կարծիքով դա բանա, դա քաղաքական հարց է, բայց այդ քաղաքական հարցն էլ պետք է լուծվի ընտրությունների միջոցով, ընտրությունների միջոցով։ Որովհետև հակառակ դեպքում, ասենք, իշխանությունը այդ ուղղությամբ, իհարկե էլ եմ ասում, էլի օրենք օրինականությունը գործում է, բայց հələ տեսեք ինչ դեպքեր կա, ասում են, վայ, բանի ասելու համար մարդուն տարան դատեցին։ Ասում են, մարդը ասեց, ինչ ասեց, ասեց բանակ, կոչ արեց բանակին, ասեց հեղաշրջում արա։ Մարդուն տարան դատեցին, ընդամենը ինչ էր արել։ Բա որ լսեք, բանակը ասի, բանակա, չէ, բանան նա էլ բանակա, ասի լսեք, մեր Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու ըստ էության ամենաբարձր կարգավիճակ ունեցող, ըստ էության Աստծուն ամենամոտ գտնվող մարդը, որ մեզ ասում է հեղաշրջում արեք, բանակը բռնի ասի, հա, դե որ ասում է եկեք հեղաշրջում անենք, դավայ տանկերը քշեցին քաղաքի մեջ։ Հա, այդ ժամանակ նկատի ունեմ մի երկրի մի մասը ասում է իշխանությունը ձիգ չի բավարար չափով, մյուս մասը ասում է բռնակալական իշխանությունը։ Այդ նշանակում է, որ մենք ճիշտ բալանսի վրա ենք, որովհետև ես համաձայն եմ, թույլ իշխանությունը աղետ է, բայց ինչի՞ց է երևում, օրինակ, լսեք, այդ որ ասում են թույլ, միջազգայինորեն թույլ, ամենապրիմիտիվ բանն եմ ուզում ասեմ, Հայաստանի երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ 2023 թվին, կարծեմ, թե կարող է թիվը խառնեմ, 24, Հայաստանի միջազգային օդանավակայանում միայն Հայաստանի սահմանապահ զորքերի զինծառայողներն են։ Բա ուժեղ իշխանությունը չի մտածել, այ մենք չէ, էսա հերթով գալիս եմ։ Ուժեղ իշխանությունը, բա ուժեղ իշխանություն են եղել։ Բան, body building, բան, տեն, Չի մտածել, ասել, լսեք, բա օտար երկրացին, որ գալիս է մեր երկիր է, տեսնում է, որ իհարկե դրա համար առիթ կար, մի հատ էլ մեր հարգելի օտար երկրա սահմանապահը սկսում է բան անել, էլի ծաղրել հյուրին ու ծաղրել հյուրին ու հյուրի միջոցով ծաղրել երրորդ երկրին։ Բայց այդ ուժեղ ղեկավարները չեն մտածել, ասել են հիմա իրանց տան դեմը, տան մուտքի մոտ այդ ուժեղ տղամարդկանց կա օտար երկրա բան կա, անցակետ կա, իրանց տուն մտնել դուրս գալիս ստուգում է։ Հայաստան իրան սահմանը անցակետը ամբողջությամբ Հայաստանի սահմանապահ զորքերի հսկողության տակ է։ Թույլ իշխանություն, սենց թույլ իշխանություն կլինի, բռնել իրա երկրի միջազգային օդանավականը 100% ինքնիշխանությունով ապահովել է, իրան Հայաստան սահմանի անցակետը 100%-ով ինքնիշխանությունով ապահովել է։ Բայց այդ ուժեղ իշխանությունը ինչի՞ չէր անում դա։ Ի՞նչն էր պատճառը, որ չէր անում։ Նկատի ունեմ, այդ ամեն ինչը շատ հարաբերական է։ Ես հասկանում եմ, ընդհանրապես մեր մոտ, ես հասկանում եմ նաև, որ բռնության կուլտուրան ավելի ուժեղ է, քան համագործակցության կուլտուրան, բայց մենք պետք է փոխվենք։ Մենք մտածում ենք, ասում ենք, լսեք, ոչ մեկս է բացարձակ խելք չենք, էլի նեն չի, որ իմաստության աղբյուր ենք։ Իշխանությունն էլ կարա սխալվի, բոլորը կա, բայց ո՞րն է դա դրա այդ հարցին առնչվելու ճիշտ երկխոսությունը, որ դուք որևէ մեկը մտավախություն չունենա, ասի իշխանություն ոնց որ այս հարցում համաձայն չեմ, մի հատ եկեք վերանայենք, ինչ եւ քննարկենք, քննարկման արդյունքում չի նշանակում, որ պարտադիր կփոխ։ Կարող է ընդհակառակը քննարկման արդյունքում պարզվի, որ շատ էլ ճիշտ է, որովհետեւ միշտ չի, որ առաջին հայացքի տպավորությունը ճիշտ է անում։ Էնպես որ, բա ժողովուրդ ջան, ձիգ, ոչ ձիգ իշխանություն, ոնց կար նախ ոչ ձիգ, ոչ ձիգ քաղաքական թիմը եւ քաղաքական լիդերը, ոնց կարային 2018 թվականին անեին այն, ինչ որ անեին։ Հա մենք ձիգ չէինք, որ ջարդ ու փշուր անեինք։ Ընդամենը մի դուռ ենք ջարդել, էդ էլ հետո նորոգենք։ Չէ, մենք չէ, լսեք, մենք ձիգ ենք, որովհետև մենք վստահ ենք մեր քաղաքական ճանապարհի մեջ։ Կներեք, ոչ ձիգ իշխանությունը ոնց կարար 18 թվից հետո մենք 8 տարի Հայաստանում կառավարող ուժ ենք։ Ոնց կարա ոչ ձիգ անձը եւ քաղաքական ուժը ոնց կարա պահի, ոնց կարա մնա բանի իշխանության ղեկին։ Հələ ինչերի միջով ենք անցել, ոնց կարա ոչ ձիգ իշխանություն այդ ամեն ինչը բան կլինի, քար ու քանդ կլինի, ավազ քար ու քանդ կլինի։ Հա, բան պադիեզդներում մարդ չենք խփել։ Ձիգ ենք դրա համար չենք խփել։ Որովհետև որևէ մարդու ապրելը մեզ խուճապի չի մատնել։ Մենք իրական շատ ձիգ ենք։ Իսկ այսպես կոչված ձիգ իշխանությունների ժամանակ Երևանի կենտրոնը իրանց ոստիկանական գունդ էին գրավում։ Այո, այո։ Պարոն վարչապետ, ըստ էության բանը, մեդիայի, լրատվական դաշտի հետ բանը մարդկանց նյարդերի վրա ազդում, դրա համար էլ սենց Ազդում է։ Այս ամեն ինչին վերաբերում։ Էդ է խնդիրը, թե Թույլ իշխանություն։ Ասում եմ, թույլ իշխանությունը ոնց է օդանավակայանից, օդանավականում հաստատում 100%-անոց հայկական ինքնիշխանություն։ Մեղրի անցակետ։ Մեղրի անցակետում ոնց։ Հաստատում ձգերը։ Երեխեքին երևի բան տանք, մենք նրանց։ Ես տամ սրան։ ԿԳՄՍ-ը։ Բա դուք էլ են ծրագրով պիտի օգտվեք։ Տնօրենների։ Լավ եք երեխեք։ Նկարվեն, նկարվենք, եկեք։ Տամ սրանից ձեզ։ Այսենց, այսենց։ Պայմանագիր ստորագրեք, որ ամեն ձեր հանդիսատեսից ինչքան տոկս կվաճառեք, այդ Ով ա ուզում նկարվի, եթե ուզում եք նկարվեք, Եռամսյակ։ Սրանից եք ուզում։ Լավն ա, չէ՞, դուր հետ գալիս, ա։ Դուք շահագրգռված եք, շատ ներկայացնում։ Էս ձեր մասին ա։ Հələ, հələ։ Ապրես, ապրես։ Չի կարա անցած ունակ ինչ Սոնդուկյան է, էլի դե 700 Էս ձեր երկիրն ա։ Էս որ նկարում եք ինչ որտեղ հրապարակում եք այդ Էս կուրտկեն կպահի, լավ, կարող է չպահի, էս դու վերցրու, որ դե հարմարա կփակցնես այնտեղ։ Ինչ են անում։ Կպահի էս կուրտկեն։ Հա, պահեց։ Բարև ձեզ։ Ո՞նց ես, մի րոպե։ Քեզ նվիրեմ սրանից։ Ինչ անունդ։ Սիլվի։ Ինչ, Սիլվի։ Սիլվի։ Սիլվի, շատ սիրուն անուն է։ Ո՞նց եք։ Դուք ինչ հարց ունեք մեզ։ Մեր հարցը միայն մեր, ես դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցիչն եմ։ Հա։ Ես մեր երրորդ դպրոցի Բաշյանի անվան։ Ուղղակի մեր դաշտը, ֆուտբոլի դաշտը 300 դպրոց 500 մանկապարտեզով կարգավորենք։ Հիմա տեսեք, 300 դպրոցի ծրագիրը ավարտում ենք 26 թվին։ Ի՞նչն է հաջորդը։ Հաջորդ 300 դպրոցը։ Այսինքն մենք այդ սկսեցինք դպրոցները կառուցել, վերակառուցել, հետո հասկացանք, որ հանրապետությունում երևի մի 10-20 դպրոց կա, որը առնվազն վերակառուցման կարիք չունի։ Հիմա մեր դպրոցը ուժեղ վերակառուցման տակ է։ Դե ուրեմն ձեր գործը ավելի հեշտ է, դաշտն է կսարքվի։ Մեծ ուղղակի ֆուտբոլի դաշտի հարցն է։ Տեսեք, մենք մեր քաղաքականությունն է, որ բոլոր դպրոցները պետք է ունենան եւ սպորտ դահլիճ, եւ բացօթյա խաղահրապարակ, ֆուտբոլի դաշտ, թե Հա, ընդ որում բոլորի։ Մենք բացօթյա ոչինչ չունենք, ֆուտբոլի դաշտը Կունենաք։ անմխիթար վիճակում։ Կունենաք։ Այս դպրոցը։ Հա, այս դպրոցը, այս դպրոցի վերևի մասում Վստահ եղեք, ֆուտբոլի դաշտ ունենք, ուղղակի երեխաների համար կառուցենք։ Իսկ ատեստավորվել եք, թե չէ։ Դեռ ոչ։ Դե ատեստավորվեք, աշխատավարձն է կրկնավճիտ որ դառնում։ Բարև ձեզ։ Ում չեմ բարևե։ Ում չեմ բարևե, բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Հիմա դուք օրինակ պասային թխվածքներ թխում եք։ Հա, բայց ինչի պասային բուլկեղեն էլ կարաք թխեք, ինչի չեք թխում։ Լավ եք։ Փառք, փառք Աստծո, փառք։ Ձեր արտադրամասին մի հատ նվիրենք սրանից։ Ես ձեզ հաջողություն ձեր գործերին։ Նվիրեմ ձեզ սրանից, բայց քո այս կուրտկեն հաստ է, գիտես, չի պահի։ Քոնը բարակ է, քոնը ես կփակցնեմ իմ ձեռքով։ Լավ ես։ Ինչով եք զբաղվում։ Ֆուտբոլով, բասկետբոլով։ Շատ լավ։ Բա ֆուտբոլի դաշտ կա։ Չէ։ Դե պետքա սարքենք, ասեցին, որ չկա ֆուտբոլի դաշտ։ Քանի դաշտ կա։ 4 հատ ֆուտբոլի մինի դաշտ նորմալ, այն արհեստական խոտածառ։ Հազա նոր սարք։ Դե 4 հատը վատ չի արդեն։ Դե 100 մետր մոտիկ է ուզում, էլի փոխեք։ Բայց դե ինչքան աշակերտ կա Գորիսում։ Չեմ կարող նշել։ Դե նկատի ունեմ իրականում որ մի 4 հատ էլ լինի նորմալ կլինի, էլի Գորիսին, չէ՞։ Մենք որ թաղամաս սարքում ենք, որ թաղամասը սուբվենցիայով։ Այդ թաղամասը պարտադիր սպորտային հրապարակները պարտադիր։ Հա, շատ լավ։ Շատ լավ է, շատ ճիշտ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նորմալ։ Ճիշտն ասած, մի քիչ անձնական հարց է, չգիտեմ հնարավոր է ավելի առանձին ձեզ հետ։ Առանձին չէ, եթե գրած բան ունեք, փորձեք։ Հիմա ես կխնդրեմ մի ընդամենը 2 րոպե լսել ինձ։ Ես անհանգստացած եմ մեր դատական համակարգի աշխատելաոճով։ 4 տարի առաջ Գորիսի քաղաքացի Հարություն Սինանյանը հայրիկի սպանել է, հորեղբորս սպանության փորձ է կատարել։ 4 տարի շարունակ դատական նիստը կայացել է եւ վերջում առաջին ատյանի դատավոր Նապոլեոն Օհանյանը նվազագույնից էլ ցածր տարիներով է դատել մարդասպանին։ Այդ մի մարդասպանը իր ամբողջ Բողոքարկել եք։ Բողոքարկել եմ։ Հիմա որտեղ է Հիմա վերաքննիչ դատարանում է, բայց ես Դե դատական գործ է։ ունեմ, հարգելի պարոն Փաշինյան։ Բնականաբար գիտեմ, որ դատական գործ է, առաջին ատյանի դեպքում էլ գիտենք, որ դատական գործ է, քանի որ մենք խոսում ենք միշտ արտաքին խաղաղության մասին, Լսում եմ։ Ես ուզում եմ, որ նաև իմ երկրում ապրելով այդ խաղաղությունը լինի արդարության սահմաններում թերևս։ Հիմա ես մի փոքր անհանգստացած եմ, արդյոք իմ այս նամակ, ես ձեզ էլի նամակներ գրել եմ, չգիտեմ դուք կարդացել եք թե չէ, հիմա էլ անհանգստացած եմ, արդյոք դուք այս նամակները ընթերցելու եք թե չէ։ Ինչով եք գրել, էլեկտրոնային փոստով։ Էլեկտրոնային եմ ուղարկել։ Էլեկտրոնային փոստով որ գրած լինեք, կարդացած կլինեմ։ Կարդացած կլինեմ։ Ուր է, պարոն Գևորգյան։ Խնդրում եմ լինել հետևողական, որովհետև բնական Բայց դե գիտեք, դատական համակարգում մեր հետևողականությունը որոշակի սահմանափակումներ ունի, դա էլ պետք է։ Գիտեմ, ես հետաքրքրվել եմ, գիտեմ, բայց ամեն դեպքում վստահ եմ, որ ձեր խոսքը բնականաբար իրենց ավելի Գիտեք, ես ձեզ անկեղծ ասեմ, ես խոսքը տեղ չեմ կարող ասել, բայց ես կհետաքրքրվեմ արդարադատության նախարարության ինստիտուցիոնալ կարողությունների եւ իրավասությունների շրջանակում կտեսնենք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, մայրիկ ջան։ Ո՞նց եք։ Ո՞նց է ձեր տրամադրությունը։ Լավ է, կարևոր տրամադրությունը լավ է։ Թոշակները ավելանում են։ Թոշակները չեն ավելացել։ Ապրիլի 1-ի։ 52 տարի մանկավարժ եմ աշխատել, ամեն տարի։ Հիմա ինչքան եք ստանում։ Հիմա ինչքան եք ստանում։ Պետությունը իր պարտքերը տալիս, հա, բայց երևի չհասցնել։ Ինչքան եք ստանում հիմա թոշակ։ Ինչ կարևոր է։ Չէ, դե 52 տարի աշխատել եմ։ Դե 10,000 դրամ կավելանա ապրիլի 1-ից։ Չեք հավատում։ Չեմ հավատում։ Եվ անկանխիկ առևտրի դեպքում եւ հավատում, բայց դա պետությունը չի էլի ավելացնում, դա իմ աշխատանքի եկամտահարկը։ Կա, տենց տրամաբանություն էլ կա, տենց տրամաբանություն էլ կա։ Ինձանից Այդ թվում ուզում են հետ տալ։ Այո, այո, կա տենց տրամաբանություն, համաձայն եմ։ Այդ թվում ճիշտ եք, միանշանակ։ Այդ թվում առողջության ապահովագրության շահառու եք, Աստված ձեզ առողջություն տա, բայց բարդ է, եթե կարիքը լինի, իմացեք։ Խաղաղություն լինի մեր երկրին, կարևորը դա է։ Կարևորը թոշակը չի։ Այո, արդեն 80%, 80% եւ ավել մարդիկ անպայման վերադառնում են խաղաղության։ Լավ եղեք, շնորհակալ ենք։ Ձեր աշխատանքի համար ենք շնորհակալ, ձեր վաստակի համար ենք շնորհակալ։ 52 տարի դպրոցում աշխատել։ Ինչ եք դասավանդել։ Ֆիզիկա։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև եղբայր։ Արի, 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 արի։ Արի, այ իմ հետ սենց։ Շնորհակալություն։ Սենց փակցնենք։ Մեր շարժվելու ժամը երբ ա, ով գիտի։ Ինչքան ենք մենք մնալու։ Մենք 3-ին ոնց որ այնտեղ շատ կլինենք։ Հա։ Շատ։ Վերջի ժամն ենք ֆիքսել։ Վերջի ժամը ո՞րն է։ Բարև եղբայրներ։ Ո՞նց եք։ Նվիրեմ ձեզ սրանից։ Այս մեկ։ Էս էլ երկու։ Այս սենց։ Լավ եք։ Ինչով եք զբաղվում։ Սպորտ։ Ցանկանում ենք մեր ֆուտբոլ, մեր դպրոցի վերևից։ Ձեր ֆիզկուլտուրայի ուսուցչին մենք տեսանք, ինքը ասեց ամեն ինչ արդեն։ Ստեսություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ ունեք մեզ ասելու, ինչ հարց ունեք։ Շատ բան ունենք ասելու։ Մեկը, չէ, շատը չէ, էլի։ Ուղղակի համառոտ։ Երբ մի օրինակ, մի կոնկրետ օրինակ, այդ ամեն ինչ։ Մենք սահմանամերձ ենք, հանգիստ չունենք։ Խաղաղության։ Եվ մնացած։ Հանգիստ քնում եք։ Այդ արժե չէ, ինչ որ։ Ամեն ինչ արժե, դրա մեջ ամփոփված է։ Ես բոլորի փոխարինել, ուրախ եք ձեր մեր քաղաքը։ Այդ չէ, ֆանարի համար ենք տեղավորել։ Եղբայր, բարև։ Լավ եք։ Լավ եք, բարև։ Լավ եք։ Հիշատակում է խաղաղություն։ Երեկվանից ընդ որում միջոցունիքը մարզում ընդհանուր բանում Ստեղ երև մենք ենք առաջ, ասում եմ մարդկանց հետ որ շփվում ենք, Գործնականում 80%-ը մարդկանց, եթե ոչ առաջին, կամ մենք ուրիշ տեղից, հիմա ուրիշ տեղից ենք։ Մարդկանց 80% գալիս է, ասում է Եվ ես նախ ինչ եմ անում, ուրախ եմ, որ մարդիկ վստահում են խաղաղությանը, բայց ես վստահ ասում եմ, որ մենք ունենք խաղաղություն, բայց մենք պիտի ունենանք այդ խաղաղությունը հանրային կարիքների և մենք պետք է խաղաղությանը Պարոն Փաշինյան։ Հարց Պարոն քաղաքապետ, եկեք հələ գնանք տենանք ինչ ենք անում։ Իհարկե որ քալեք ապե խաղաղապահակի Նա երեխեն ասել է, նայ։ Նկատի ունեմ պլանների մեջ կա ձեր էս տալա սուվենցիան արդեն ուղարկել է, ես խաղաղ։ Չէ, հետագայում, տեսեք։ Չէ, դրսի հատվածը, որը որ նախատեսել է պլանավորում, Էս, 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 էս սրա մասին։ Էս հա։ Դե հաջորդ պարոն նախատեսեցին։ Ստեղ ինչ բասկետբոլ, հա։ Հա։ Բասկետբոլ։ Ես էլ կգամ, որ Բասկետբոլի Քանի որ ընտրական շրջան է, մենք կաշկանդվածություն ունենք, նյութական բաներ, խոստանալ եւ այլն, բայց ի գիտություն ընդունում ենք, հետագայում կնայենք, համայնքներ կնայենք, կդիտարկենք։ Բասկետբոլը մեր երկրում պոպուլյար է, Բացի, բացի։ Տարբեր տեղերում Դե շատ ենք հրապարակում։ միասին։ Էս էլ ձեզ։ Բայց հարցրել Հակառակ։ Ալխասարա։ Ալխասարա։ Կամ կարաս տենց անես, QR-ը տանում եմ մեր կուսակցության կայք։ Ուշադրություն։ Մի հատ է։ Ահա, վերջ։ Բասկետբոլը առհասարակ արևմտյան մշակույթն է ավելի շատ գալիս, պարոն վարչապետ։ Չէ, ինքը ինձ թվում է, գիտեք, նայում, պարոն վարչապետ, ինքը բակերում բանում է, Բողոք է։ Ինչ բողոք ունեք, հլա ասեք։ Քչով խաղալու ավելի Ասեք։ Ինչ։ Ասֆալտը։ Հա, ասեք։ Ստիպված մի գոլ անի։ Ասֆալտ են ուզում, պարոն։ Չէ։ Ասեց, աղջիկն ասեց, ասֆալտ, ասֆալտ են։ Որ փողոցի։ Ուզում եք, լավ եք անում։ Լավ բան եք մտածել։ Ինձ թվում է համայնքի ղեկավարը լսել, նախկին, հիմա մենք երեխեք տեսեք, մեր օրենսդրությունը սահմանափակված է, ես իրավունք չունեմ հիմա ձեզ ասել, երեխեք, եղած ձեր փողոցը կասֆալտապատ է, որովհետև սահմանափակում է, բայց տենց գիտեմ, շրջում ենք, հարցերը հավաքում ենք, ֆիքսվում է, հետագայում կնայենք մեր տարբեր կամ սուբվենցիա կամ կառավարության ծրագրերով, կամ կարող է ձեր գործերը այնքան լավ է, մի ասեք, լավ, ինձ գործն է համայնքի ու կառավարության։ Սուրոն քաղաքից գրում ա, որ ձայնը չկա։ Որտե՞ց, հումոր եմ անում։ Միկրոֆոնը չի լսվում։ Բարև ձեզ։ Բարև, շատ բարև։ Ո՞նց եք, հայրիկ ջան։ Ինչ ունեք ասելու մեզ։ Ինչ ունեք մեզ ասելու, ինչ հարց ունեք, Ասելու ինչ դիտողություն։ Թոշակն ա, պիցրցնեն։ Դե պրծցրինք մի քիչ։ Ապրիլի 1-ից բարձրանում է։ 10,000 դրամ, անկանխիկ էլ թոռնիկներին տվեք քարտը, թող անկանխիկով առևտուր անեն, մի 10,000 էլ այդտեղ կգա։ Պլյուս դեղեր առնում եք։ Դերև դեղ, ճնշում ունեմ պացրու։ Հիմա բա քիչ եք գնում, այդ դեղերը տրվում, հա։ Ինչի՞ չեք գնում, հիմա մենք ձեր դեղերը մենք ենք առնում։ Ստացել եք դեղերը։ Հա, բան, նոր եմ Փողը տվել եք։ Փողը տվել եք դեղի։ Հա, փողը հələ իրաք պիտի տան։ Ամեն ինչ ասեցի։ Ասում եմ, որ իրանք դեղերը խմում են, իրանք հələ պիտի փողը տան։ Բարև ձեզ, տղերք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև եղբայր, բարև եղբայր, բարև եղբայր։ Շատ լավ է։ Լավ, ասում, հələ մի բան էլ իրանք պիտի փող տան։ Ինչ փող։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Չեմ ուզում հոպ, ճանապարհային երթևեկության կանոնները մի հա, չէ, չնայած այնտեղ անցում կա։ Էսա անցումով անցնենք, գանք ձեզ բարևենք։ Րոպե։ Բարի ծառայություն։ Հանրապետության վարչապետ, ներքին գործերի նախարարության ոտքի ընթացքով Հովհաննիսյան։ Բարև ձեզ, բարի ծառայություն։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եք։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շատ բարև։ Ձեզ բարևել ենք այսօր։ Ում չենք բարևել, մի րոպե։ Ում չենք բարևել։ Ձեզ բարևել ենք։ Ձեզ չենք տեսել, չէ։ Ձեզ տեսել ենք։ Ձեզ չենք տեսել, ձեզ տեսել ենք։ Լավ եք։ Լավ եղեք։ Լավ եք։ Ինչ կա չկա, ո՞նց եք։ Լավ եք, շատ Ինչ տրամադրության եք։ Նորմալ տրամադրություն է։ Ինչ հարցեր ունեք մեզ։ Ոչ մի հարց չունենք։ Խաղաղությունը լինի։ Ահա, էլի խաղաղություն։ Շատ կարևոր է։ Այս շատ հետաքրքիր է, գիտեք։ Շատ հետաքրքիր է։ Դե գիտեք, սահմանամերձ գոտի է, դրա համար շատ կարևոր է ժողովրդի համար, որ Իսկ զգացողությամբ, չէ, զգացողության, այդ խաղաղության զգացողությունը ունեք։ Շատ լավ են, ժողովուրդը շատ հանգիստ են։ Կարևորն է դա։ Դա։ Մեզ գիտեք, Իսկ մեզ համար ամենամեծ բաներից մեկը է առողջապահության ապահովագրությունն էր, որ կա, որովհետև նույնիսկ մտածելով, որ ասես վաղը հանկարծ sense լիներ, հոգեբանորեն ճնշվում ես։ Իսկ հիմա ազատ Ես ասում եմ, առողջության ապահովագրությունը մենք ոչ միայն եւ ոչ այնքան մեր թոշակառուների, մեր տատիկների, պապիկների համար ենք անում, ոչ միայն եւ ոչ այնքան, ինչքան իրանց երեխեքի, որովհետեւ մեր ընտանեկան ավանդույթը ոնց է, ասենք որ մարդը տարիքով ծնող է ունենում, մտածում, ասում է, դե վերջ էլի, հիմա տարիքի հետ առողջական խնդիրները գալիս են։ Բա որ լինի, ինչ ենք անելու, չէ, որովհետև հա, այն պարզ բաները, բայց կարա վիրահատության հարցը լինի, այդ վիրահատությունը ինչ բարդության, վերջը դա միջին հա, ֆինանսապես, բա իհարկե, բայց եթե այն մարդիկ ովքեր փող ունեն, իրանք ինչ կվճարեն, կանեն, բայց ասենք միջին խավի համար այդ պրոբլեմա, ասենք 500,000 դրամ չնախատեսված ծախս անելը, 700,000 դրամ չնախատես, 1 միլիոն էլ չեմ ասում չնախատեսված, դա շատ լուրջ բան է։ Մարդը պետք է վարկ վերցնի կամ պարտք վերցնի։ Ինչ 1 միլիոն, մի պահ որ սրտի օպերացիան անում էին, պիտի տունը ծախեիր, որ այդ օպերացիան անեիր։ Այո, իսկ այսօր մենք վիճակագրություն, տիկին Ավանեսյան, նախորդ ամսվանը չենք բան արել, բայց ասենք մենք վերցնում ենք, տեսնում ենք հանրապետությունում, ասենք լավ, 20 հոգի, 30 հոգի, 2 միլիոն դրամ եւ ավել արժողությամբ վիրահատություն է իրականացրել պետական բյուջեի վճարումով։ Ասենք այդ մարդկանց համար, այդ մարդը ինչ ընտրության առաջ էր, կամ պետք է չաներ, սրանից բխող հետևանքով, կամ ոնց որ ասում, կամ պետք է տունը գրավ դներ, կամ Պարոն Փաշինյան, բյուջեն շատացրեք, որ մյուս տարվանից չեմ անում, երբ Մնացած խավերն էլ օգտվում, որպեսզի բողոքներ չառաջանան։ Մնացած խավերն էլ են օգտվելու։ Եվ ոնց ենք առաջ գնում։ Ստացվում է մի քիչ էսա թոշակառուները։ Էսա նախարարը կասի հիմա։ 27 թվականից միանում են բոլոր աշխատավարձ ստացողներ, քաղիրավական պայմանագիր ունեցող, բոլորը միանում են։ 28 թվականի հունվարից էլ արդեն գյուղացիական տնտեսություններ, 29 թվական բոլորը մինչև արդեն ապահովված։ Շատ կարևոր հարց է, շատ։ Հիմա տեսեք, համայնքի ղեկավարն էլ է ստեղ, երեխեքը, էս ես շատ կարևոր է, որ այս շրջապտույտը բոլոր քաղաքացիները ֆիքսեն։ Երեխեքը եկել են, ասում են խաղահրապարակը թող լինի։ Հիմա երկու տարբերակ կա։ Խաղահրապարակը կամ պիտի անի համայնքը, կամ կառավարությունը, կամ համայնքն ու կառավարությունը իրար հետ։ Հիմա համայնքը, ասենք լավ, բարեգործությունով կարելի է մի հատ անել, երկու հատ անել, երեք հատ անել, որտեղից է քաղաքացին իր գույքը հարկը վճարում է, բյուջեն ոնց է, մարդիկ պետք է առևտուր անելիս չնեղվել, նախ նրանք ովքեր վաճառում են տան, այն օրը դուրս գրեն ՀԴՄ, առնողներն էլ ուզեն ՀԴՄ, որ այդ գումարը գալիս է ձևավոր։ Մոտ ես ինչքան նկատում եմ, բոլորն էլ ՀԴՄ-ն տալիս են։ Դե լավ է, շատ լավ է։ Որովհետև այն օրը աշտարակում Գիտեք, դա ինքը հա, զարգանում է։ Հա, չէ, արդեն զգացում առանց ասելու էլ իրանք խփում տալիս են։ Այդ շատ լավ է, այդ շատ կարևոր։ Բայց այդ խաղահրապարակը ես ասեմ, մեր թոռները սեղ հայաթում են խաղանում, խփում են պատուհան ջարդում են, մեկը մեղավոր չեն։ Լավ կլինի որ սարքեն էլ, դե հիմա միջոցներ որ լինի կանեն։ Չէ, դե բայց խնդիրը մեզ էլ հրաշալի համայնքապետ ունենք, նվիրված։ Շատ լավ է, տեսեք, ստեղ երեկ այսօր Կապանում էլ եմ ասում, ասում ենք այսքան սարք Գորիսում ինչքան սուբվենցիա են կարել, ասենք վերջին 18 թվից էս կողմ լավ։ Ասենք մի 1.5-2 միլիարդ ստաբիլ անում ենք։ Այդքան արել ենք, այդքան գործ արվել է, բայց ծերը չի երևում, չէ՞։ Ասենք հələ ինչքան էլ գործ կա անելու։ Այսքան անում, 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 անում ենք, ծերը չի երևում։ 23 սուբվենցիոն ծրագիր 4.2 միլիարդ։ 18 թվից։ Ավարտվածները միայն։ 18 թվից մինչև հիմի, հա։ Միայն ավարտված։ Հասկանում եք, այնքան ծավալի գործ կա, բայց մի հատ ուրիշ խնդիր էլ կա։ Չի ավարտվելու գործը երբեք։ Որտեւ ասենք կարա համայնքում գործը ավարտվի։ Չի կարա, բացառված բան է։ Այդ ամենը այն մեկը արդեն մաշելու է, էլ չեմ ասում հույսով եւ հավատով նոր շենքեր են հայտնվելու, երեխեք են շատանալու, դպրոցի կարիք ա լինելու, մանկապարտեզի կարիք ա լինելու, խաղահրապարակ, ջրի նոր համակարգի կարիք ա լինելու, այսինքն աշխատանքը չի ավարտվելու։ Այդ մանկապարտեզ ասեցիք, շատ լավ կլիներ, որ արագ մանկապարտեզներ սարքվի, որտեղ Դե ինչքան կոնկրետ իմ փոքր թոռնիկս 500 մանկապարտեզ են կառուցում։ Լավ մանկապարտեզ է ինքը, պայմանները չկա ուղղակի, գիտեք, կարևոր է, չէ՞ որ երեխան նորմալ միջավայրում մեծանա, զարգանա։ Հանրապետություն 500 Ամեն դեպս շնորհակալ ենք, ինչ էլ որ արել եք, շնորհակալ ենք ձեզ։ Մենք ենք շնորհակալ, դուք եք հնարավորություն տվել, որ անենք, որ դուք հնարավորություն չտայիք, ձեր վստահության համար ենք շնորհակալ, որ այդ հնարավորությունը եւ հույս ունենք, որ առաջիկա ընտրություններում էլ այդ վստահությունը կվերահաստատեք։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Եղավ։ Նորից շնորհակալություն, լավ եղեք։ Հա ջան։ Արի տեսնենք։ Ինչ է անունդ։ Ալիտա։ Ինչ ես ասում, Ալիտա ջան։ Մի հատ նվիրեմ սրանից քեզ։ Հələ մի հատ էս կպահի։ Հա։ Ահա։ Մի հատ եղբորս համար։ Եղբոր համար, մի հատ է եղբոր համար։ Ինչ է եղբոր անունը։ Շատ լավ։ Սիրել եք այս նշանները։ Լավն է, չէ՞։ Պարոն վարչապետ։ Հա ջան։ Բարև եղբայր։ Պարոն վարչապետ, ես զոհվածի ծնող եմ։ Փառք ու պատիվ մեր հերոսներին։ Փառք ու պատիվ։ Այս խաղաղությունը այդ երեխեքի արդյունքն է։ Իրանց վաստակն է։ Այո։ Իմ տղաս հեսա 5-րդ տարին է, որ 6-րդ տարին է զոհված է։ Սպա է եղել։ Հիմա իր ընտանիքը բարձով է մնում։ Ով փախավ, ով եկավ, փառք Աստծո, լրիվ մեծ մասին բնակարանը ապահովել եք։ Բայց իմ տղաս հիմա բարձով է մնում, այն մարդկանց տանը, որ փախել են։ Լավ, դե հիմա տենց պետք չի ասել։ Մարդկանց տանը ապրում են, ինչ եք լարվածություն մտցնում։ Որտեւ ստենց են հասցրել։ Համ տուն ունեն, համ ամեն ինչ ունեն։ Ափսոս նախարարը պաշտպանության այցի աստեղ չի, որ մի հատ իմանայինք ինչ ծրագրեր են կանում։ Տարի է, երկու երեխա։ Սոցիալական, սպայինն է նախարարության հետ ծրագիր ունում, վարչապետը, բնակարաններ ենք սարքում, բազմաբնակարան շենքերի վերևի մի հատ հարկ ավելացնում ենք ու ֆունդամենտները ուժեղացնում շենքի։ Մենք պայմանավորվել ենք, ես եթե միանշանակ լինելու է, հանգիստ չի կարա չի։ Կներեք, որ ձգվում է, բայց կլինի։ Դե չէ, հիմա վարձով եմ։ Ես Անպայման։ Իմ խոնարհումը ձեր առաջ Շնորհակալ եմ։ եւ ձեր ընտանիքի առաջ։ Հա, ժամանակն է, շարժում ենք։ Կարելի է մի հարց, պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Ինչ է անունդ։ Այ սենց, էս էլ քեզ։ Ասեք։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, ուրեմն ձեզ ենք դիմում սպայական շենքի 20 թոշակառու եւ գործող սպաների անունից էլի։ 18 թվականից պետք է մեր սպայական շենքը ճանաչվել է կառավարության որոշումով սեփականաշնորհման պիտանի։ Այն որ ինձ նամակ եք գրել, էլեկտրոնային փոստով գրել եմ, գիտեմ, տեղյակ եմ, նախարարին հանձնարարել եմ, զբաղվում եմ։ Գնանք դե արդեն, ուր ավտոբուսը։ Կներեք, ես Ժորա անունս մեր Ուրախ եմ, եղբայր։ Ջոջո կամուրջի կառուցող Խնձորեսկի։ Հա, եղբայր։ Ճանապարհի հարցով ձեզ դիմել եմ։ Որ ճանապարհի, Խնձորեսկի։ Խնձորեսկ Ջոջո կամուրջ տանող ճանապարհը։ Պարոն Խուդացյան, Խնձորեսկ Ջոջո կամուրջ ճանապարհի հետ կապված պլան ունեք։ Նախագիծ ունենք, պայմանավորվել ենք արդեն, բայց 2027-ի ցանկում կընդգրկենք։ 27։ Այսքան դիմացել ես, մի քիչ է դիմացել։ Դե բա 76 տարեկան եմ, ոնց դիմանամ։ Չէ, 70 շատ երիտասարդ տեսք ունեք, անենց որ Դե բերեք, նվիրեք, էլի։ Չեմ կարա, նախընտրական շրջանում չեմ կարա նվերներ Հա, դա վատ է, որ նախընտրական։ Բարև եղբայր, մի հատ Բոլոր տուր եք։ դեպքերում հուսամ, որ Դե նախագիծ ասեց կա։ Հոպ, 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 հոպ։ Կա, նախագիծ կա։ Այդ նախագիծը որ կա, գիտեք ինչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ կառուցման պրոցեսը սկսել է։ Եղել է, շահել է, Քանի տարի առաջ արել։ նորից հանել է, հանել է։ Կիսատ է մնացել։ Շատ լավ։ Ես այդ տեղը շատ սիրում եմ, անենց որ Դե սպասում եմ։ շատ լավ զբոսաշրջային տեղ է։ Մենք զբոսաշրջությունը ահագին ակտիվանում է։ Այս եղանակներին օրինակ չենք կարող։ Վարչապետ երեխեքի նոր հոսք է գոյացել։ Շատ լավ արի։ Սրանից ունեք դուք։ Սիրում եք սա, ուզում եք սրանից։ Հաստատ իշտե տապեք, լավ է, թողեք մնա ինձ մոտ։ Լավ է, որ երեխեք սիրել են ես։ Ժամանակները որ է։ Չպրծավ, էլի կա։ Էլի կա, էլի կա։ Պրծնել ոչինչ, հաջորդ անգամ որ գանք կբերենք ձեզ համար։ Բարև ձեզ, պարոն Բարև եղբայր ջան։ Ոնց։ Պարոն վարչապետ, Հա ջան։ Սալքար թաղամասից հասել եմ այստեղ, որ ձեզ մի քանի հատ հարց ուղղեմ։ Խնդրեմ եղբայր ջան, խնդրում եմ։ Պարոն վարչապետ, Հա ջան։ մենք մեր բակի երեխաներով արդեն ցեխերի մեջ ենք խաղում ու այնտեղ հրապարակ չկա։ Բա կարող եք դուք ձեր ծրագրով մեր թաղը ասֆալտ անել։ Ուրեմն եղբայր, քո ասածը մենք արձանագրեցինք, բայց հիմա օրենքով մենք սահմանափակումներ ունենք նյութական խոստումներ տալու։ Քո ասածը ինձ հետ կպահեմ, հետո պարոն քաղաքապետի հետ առաջիկայում պարոն քաղաքապետը կհիշեցնի, մենք այդ թեմային ինչ որ ձևով անդրադարձ երևի կունենանք, էլի։ Դե ես շատ գոհ եմ մեր քաղաքապետից, որովհետև ինքը մեր քաղաքը շատ գեղեցիկ է պահում ու շատ մաքուր։ Շատ լավ է։ Կարելի է մի երկու հարց էլ ես։ Մի երկու, արդեն գնալու մեր ժամանակն է, գիտեք, մի հարց տվեք, էլի խնդրում եմ, որովհետև ուշանում ենք։ Սենց ասեմ, էլի ունեմ 5 անչափահաս երեխա Արցախից Աստված պահի, Աստված պահի։ 4 երեխան սերտիֆիկատներին համապատասխանել է, մեկը ոչ համապատասխան։ Ոչ կարող եմ երեխեքից նպաստ ստանալ։ Պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, Բանկերը մի տեղից քաշում են տանում ձեր տված աջակցությունները 30-ների Ինչի վերաբերյալ։ պարտքեր Իմ տունը ունեք? ճգնաժամի մեջ է։ 5 Պարտքեր միլիոնի, ունեք? հա։ Վարկ եք վերցրել։ Վիրահատության կարիք ունեմ, չեմ կարող ոչ մի բանի մասնակցեմ։ Տունս այսօրվա Մի հատ դրությամբ կարելի ասել մսծնթող հարց չկա։ կարիքը գնահատի, էլի։ Հա, ասեք 097 Արդեն գրել է։ Արդեն գրել է։ Շատ լավ։ Գնացինք ժողովուրդ ջան։ Շնորհակալ, որ հասցնենք, էլի։ Բարև եղբայր։ Շնորհակալ ենք։ Սիրելի գորեսցիներ, առայժմ լավ եղեք։ Ահա, ես էլ այսպիսին էր Գորիսի մեր այցը։ Հա, փաստորեն լսեք, Հարգելի գործընկերներ, փաստորեն մենք ընդամենը 200 մետր կարեցանք քայլենք։ Լավ, ժամում 200 մետր։ Ու լավ է, լավ է, լավ է, այսքանը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։